Այսինքն էսի խփելուցան չշրջվելա էլի։ Միմա քանի վիրավոր։ 4 հոգի դիմել են հիվանդանոց։ Որից մեկը։ Այսինքն միմա 3 վիրավոր, եղա։ Քնիչ բան եկել են տղերք։ Իսկ մահացած ուղևորն է թե վարորդը։ Իսկ ես մեքենան կայանված է եղել թե գնալ չեն տանկի մեջ իրա ճամփով Հագի որ բան չլնի։ Ամո, ինչի՞ մեջ է, ինչի՞ մի քիչ։
Ճամփա լրիվ սառած է, չէ։ Հաշում ես? Բայց գազի հոտելը է կար։ Դրե հետ։ Գազի հոտելը։ Սո ճամփատու իրանց ճամփատու թողեթ։ Բարի ան։ Lehet. Thank you.